Հիմա որ խոսում եմ լսվում, հա, կարող եք գրել բարև ձեզ, ողջույններ։ Լսվում է հիմա, կարող եք գրել։ Հիմա պետքա որ լսվի, մի հատ ուրիշ application override-ը անում։ Լիքը-լիքը ողջույններ, okay, perfect, merci շատ, merci, merci. Այսօր ուրեմն ուզում եմ մի երկու բանի մասին խոսել, հունական երևույթների մասին։ Սպիսի օր է այսօր մեզ մոտ, տեսնում եք, Հունաստանի դրոշ, այսօր մարտի 25-ն է, այսօր Հունաստանի շուկան տոն, եթե քամին խանգարի ներողություն եմ խնդրում, գիտեմ, որ աղմուկա հանում, սովաբար այս հրապարակը լեպլեցուն է լինում, այս օրով մարդկանցով անկախ եղանակից, առանց ամեն ինչից, անկախ ամեն ինչից, այսինքն սիրում, այսինքն հրապարակա, սրճարանները աշխատում են միայն take-away սկզբունքով, ուզում էի դրա մասին խոսել, ուզում էի խոսել համ այս անկախության օրվա խորհրդի մասին, որտեվ շատ հավես օր է, ես իրան տենց հայկական պոլիտիկայով չեմ փչացնելու, համ էլ ուզում եմ խոսեմ այստեղ այդ պարետային գործունեության մասին, ինչպես է իրականացվում, որովհետև ես այսօր կարդացի ստատուսներում այդ թղթերի խուճապը, չգիտեմ, անձնագրերի խուճապը եւ այլն եւ այլն։ Լավ, բանից սկսեմ, նախ եւ առաջ շատ լավ, մերսի Իննա ջան։ Ուրեմն մարտի 25, 1821 թվական սկսվել է հունական շարժումը ընդդեմ Օսմանյան կայսրության, սկսվել է հունական հեղափոխությունը, ոչ միայն շարժում, ինքը շատ սիմվոլիկ օր է, որովհետև այդ օրը վերջապես հաջողվել է երկար ժամանակ բանակցություններ վարող հունական էլիտայի ներկայացուցիչներին, հոգևորականներ, այնտեղ բիզնեսմեններ, ռազմավարության գործիչներ, քաղաքական գործիչներ, հանրահայտ գործիչներ հավաքվել տարբեր շրջաններից, ծայրերից հունական աշխարհի, Օսմանյան կայսրության տարածքում մնացած Հունաստանն էլ հետը, որպեսի որոշում կայացնեն, որ ժամանակն է սկսելու իրենց հեղափոխությունը ընդդեմ Օսմանյան կայսրության։ Добрый день, մերսի որ միանում եք։ Ու այդ օրը իրենք նաև համընկել է զատկվա ծեսերի հետ, իրենք այդ հանդիպմանը կերել են աղած ձուկ, բակալյարոս է կոչվում, կարտոֆիլի պյուրե, եւ այդ կարտոֆիլի պյուրեից պատրաստում են նաև զեյթունի ձեթով ու լիքը սխտորով մի հատ սոուս, որը կոչվում է սկորդալիա, ու պահքի հալվա են նաև էփում։ Ես ուզում եմ գիզվեմ այս գեղեցիկ այդ մենյուը, որովհետեւ տեսեք այդ սիմվոլիկան այդ անկախության տոնի, այդքան դար է անցել, այսօրվա օրը հույները պարզապես այդ ճաշերն են էփում, իրանք էփում են այդ տապակած ձուկը, իրանք էփում են այդ կարտոֆիլի պյուրեն, այդ սկորդալյան ու էփում են հալվան, բոլորը նստում են այդ շատ պարզ սեղանի շուրջ ու տոնում են շատ մեծ խորուրդ պարունակող տենց տոն, անկախության տոնը, ու այս անգամ այնքան ավելի, չգիտեմ, սիմվոլիկ է դարձել, որովհետև փողոցները լրիվ դատարկ է, սովորաբար շքերտներ են լինում, հատուկ այսպես ծառայություն է լինում եկեղեցում, այսինքն այնպես են արել, որ իրենց համար քաղաքացիական, իրենց ինքնագիտակցության հաստատման, իրենց պետականության կերտման առաջին ուղին, առաջին աղյուսը անպայման դրված լինի եկեղեցու օրհնությամբ, ու որ այդ եկեղեցին լինի այդ խորհրդանիշը, որի շուրջ հավաքվում են այդ բոլոր էլիտաները, ու հետո պայքարը տևել է շատ երկար ժամանակ, հույները սկսել են կամած-կամած ուղիները ազատագրել ռուսների օգնությամբ, ռուսական բանակի օգնությամբ, նաև բուղարացիներ եւ այլն եւ այլն այդ ազատագրական շարժման ընթացքում, եւ ամեն անգամ որ մի փոքր հատված ազատագրել են, այդ հատվածում սահմանել են ամենամեծ բնակավայրը քաղաքը, սահմանել են ժամանակավոր մայրաքաղաք, այնպես որ շատ ամենևին էլ տարօրինակ չի, որ օրինակ Աթենքից այտենց 1.5 ժամ հեռավորության վրա գտնվող մի փոքրիկ քաղաք Նավպլիոյ է կոչվում, փոքրիկ, բայց շատ գեղեցիկ, այն էլ է մայրաքաղաք եղել, ինչ որ հատված եղել է մայրաքաղաք Թեսալոնիկին, ինչ որ պահ եղել է մայրաքաղաք Էլասոնը, որը բանը Օլիմպոս լեռան մոտ է գտնվում, շատ փոքր քաղաք է, այսինքն իրենց այդ տեսլականը, որ կարելի է սկսել ինչ-որ պայքար, անկախ նրանից, թե իրենք կապրեն այդ պայքարի վերջը տեսնելու կամ ոչ, իրենք այդ հավատքով, իրենք իրենց եկեղեցով օրհնված ուժով
շարունակել են իրենց ճանապարհը ամենատարբեր միջոցներով, ամենատարբեր ժամանակաշրջաններում։ Ու այսօրվա դրությամբ ներսում, երկրի ներսում մարդիկ այս պանդեմիայի դեմ են դիմակայում, միևնույն ժամանակ թուրք-հունական սահմանի վրա Թուրքիան անընդհատ մղում է նոր իմիգրանտների պատոկներ, նոր սադրանքներ է տարատեսակ իրականացնում Գերմանիայի օգնությամբ, Գերմանիայի օժանդակությամբ, ու ժողովուրդը սակայն համախմբված է, շատ դժվար են տանում, երբ որ իրենց կենցաղային կյանքի որակն է ընկնում, կորուստ ապրում, հա, իրանք այդտեղ են խոճապի մատնվում, որովհետև շատ կարևոր է իրենց համար իրենց կենցաղի գեղեցիկ կազմակերպվածությունը, իրենց որոշակի այսպես նորմալ սահուն հունով ընթացող կյանքը, փոքր բաների մեջ լավ երևույթներ տեսնելը, բայց երբ որ ինչ վերաբերվում է պետական խնդիրներին, ինչ վերաբերվում է Թուրքիա, ինչ վերաբերվում է քաղաքականություն, իրենց սահմանների ամբողջականություն, իրենց տեսլական, իրենք բոլորը համախմբված եւ միավորված են։ Ու սա իմ համար հետաքրքիր դիտարկում էր, որովհետեւ ես տեսնում եմ մեր մոտ հակառակը։ Մեզ մոտ մենք ասում ենք, որ կենցաղից էլ զրկվենք, այսինչից զրկվենք, այնինչից զրկվենք, խոճապի չենք մատնվում։ Սոված է կնստեն մարդիկ, չգիտեմ ինչ կանեն, ամեն տեսակ սխալ քայլերի կգնան, հա, գոտիները կկապեն, այտենց կնստեն, համախմբված լինելով իրենց այդ ինչ-որ ասկետիկ վիճակների մեջ, որից կարելի էր դուրս գալ, իսկ երբ որ գալիս է պետական խնդիրներին, ընդհանուր սահման, ընդհանուր պետություն, ընդհանուր պատմություն հասկանալուն, ինչ-որ համախմբվածություն չկա։ Այս իմաստն էի ուզում փոխանցեի մարտի 25-ի կապակցությամբ, համ էլ ուզում եմ, որ բոլորը շնորհավորեք Հունաստանի իրանկախության տոնի արդիվ։ Ես ուրեմն նյութի նկարագրում նաև հալվայի ռեցեպտը կգրեմ, որ ես մենակ մեղրով եմ զարկում, մեջը շաքար առհասարակ չեմ դնում, ինքը մանի կաշայի կրուպայով է պատրաստվում, շատ համով բանը, հիմա անդրադառնամ ես պարետային ժամին, ու ձեզ բայ-բայ ասեմ, այսօր էլ լայվ չեմ անելու, կգնամ ես իմ ճաշիկները կեփեմ համով-համով։ Այդ պարետային ժամի թղթերը, որ տարածել են, իմ մոտ շատ այսպես տպավորություն է ստեղծում, որ անպայման այն ձևով է կատարվում, որ պետությունը, ինչ ասեմ, ստիպի մարդու, որ անդադ մտածի, որ հա էլի պետությունը կարա քեզ ստուգի, քեզ կարա կանգնացնի, որ դու դուրս գաս քո տնից, մտածելով, որ ինչ-որ մեկը քեզ հետևում է, դա շատ սխալ մոտեցում է, դա նշանակում է, որ բյուրոկրատիան է ինչ-որ տենց շատացված, մեզ մոտ պարզապես SMS սերվիս է բացվել, հատուկ մեկ թիվ է, այդ թվին դու տնից դուրս գալուց առաջ տեղեկացնում ես, ուր ես գնում, հիմա ներկայացնեմ, թե ոնց է կատարվում, ոնց է գործում այդ համակարգը, ուրեմն 6 կետեր են սահմանել օրենքով, 6 տարբեր գործունեություն, որը իրականացնելու համար դուրս եք գալիս տնից, այսինքն այնտեղ կա, օրինակ, գնում եք սուպերմարկետ, անհրաժեշտ իրեր գնելու, գնում եք բանկ, բանկի ներսում այնպիսի գործարքներ անելու, որոնք հնարավոր չէ իրականացնել առցանց կամ դուք ինտերնետի հնարավորություն չունեք, գնում եք թաղման արարողություն, օրինակ, համապատասխան նորմերին հետևելով, այսինքն դա անխուսափելի է, գնում եք հիվանդանոց կամ առողջապահական ինչ-ինչ կարիքների համար դեղատուն, եւ վերջի վերջո դուրս եք գալիս տնից պարզապես վազքի համար կամ ձեր շանը քայլացնելու համար կամ զբոսանքի համար։ Յուրաքանչյուր այս գործունեությունները համարակալված են 1, 2, 3, 4, 5, 6, երբ որ մենք տնից դուրս ենք գալիս, մենք պրոստը գրում ենք այդ SMS-ով այդ գործունեության թիվը, ասենք ես հիմա դուրս եմ եկել վազքի, ես գրել եմ 6, ես գրում եմ իմ անուն ազգանունը եւ գրում եմ այն հասցեն, որտեղից դուրս եմ եկել, ես չեմ գրում պասպորտի թիվ, ես չեմ գրում ես ուր եմ գնում, ես չեմ գրում քանի ժամով եմ գնալու։ Սա կատարվում է ոչ թե նրա համար, որ մարդիկ իրենց անհատական իրավունքները զիջեն ու ինչ-որ մեծ այսպես տվյալների բազայում պահվի այս ինֆորմացիան կամ օգտագործվի իմ դեմ, այլ կատարվում է, որպեսի այդ տվյալ կենտրոնը կարողանա մոնիտորինգ իրականացնել, ընդ որում հսկայական ապարատ է գործում, հսկայական հանձնաժողով, առողջապահական եւ քաղաքացիական պաշտպանության հանձնաժողով, հա, ովքեր այդ միջոցով ուզում են հասկանալ, որ շրջանում, ինչպիսի շարժերի դեպքում այս վիրուսի տարածման ինչպիսի ռիթմեր են նկատվում, դա կատարվում է, այսինքն մարդը, որ տնից դուրս է գալիս, դու զգում ես, որ դա կատարում ես հանուն բոլորի առողջության,
ոչ թե որ քեզ ինչ որ մեկը կկանգնացնի եւ բանա, այո, ասում են, անձը հաստատող փաստաթուղթը թող ձեզ մոտ լինի, բայց մեզ մոտ իտո միշտ այդպես, վաղուց է այդպես ու դա նորմալ է, փոքր կարտիճկաներ, որտեղ հազար ու մի բան կարող է պատահի։ Անպայման պետք է լինի պետություն քաղաքացի այնպիսի հարաբերություն, ըստ որի քաղաքացու իրավունքը վեր է դասվում պետական միջամտության որևէ սահմանների չարաշահումից։ Հայկական դեպքում տեսնում եմ այդ թղթերը, դա նաև էկոլոգիապես լավ չի, էլի կարելի է այդ ամեն ինչը էլեկտրոնային կազմակերպել։ Հիմնական նպատակը կատարվում, ասենք մարդես մոռացար չգրեցիք, դուրս եկար, ասենք 5 րոպեով ինչ որ տեղ, չգիտեմ, ձեր ճանապարհի վրա գտնվող խանութից փոքրիկ բան գնելու, այդտեղ ոչ մեկ ոչ մի բան չի լրացնում, առհասարակ, որտեղ դրա կարիքը չկա։ Իմաստ էս ամբողջ պրոցեդուրային նաե, որ եթե դու հայտարարել ես, որ դուրս ես գալիս, գնաս թաղման, ու մեկ էլ ասեն քեզ տեսնում են, այդպես մի 6-7 հոգով, գիտե ինչ որ պարկի, չգիտեմ, որտեղ հավաքվել, իվայ, չգիտեմ, հավաքվել, հոգուց ավել, ոստիկանությունը կանգնացնելու է, այդ ժամանակ հարցնի, ասեն, դուք ինչ եք հայտարարել, դուրս գալու ծառայողը գրել ես թաղում, բայց այդպես իվա խմելու։ Բնականաբար դա իրավախախտում է, բնականաբար դա երկու հոգուց ավելի մարդկանց շրջանակում, պրիչոմ առանց այդ 1 մետրի դիստանցիան հարգելու, դրա խախտում ես իրականացրել։ Ես օրինակ տեսնում էի, որ պարկում ուշ ժամի հավաքվում են տենց երեխեք խմելու կամ չգիտեմ ինչ, ոստիկանները գալիս հավաքում են, իրանց տներով են տանում կամ բան, դղնկատողություններ եւ այլն եւ այլն։ Իսկ այդ ձերբակալման դեպքում եղել է 1 դեպք մինչև հիմա, ներկայացնեմ էլի, որ չիմանաք, որ սա ոստիկանական պետությունը կամ Եվրոպան անցել է, չգիտեմ ինչ, բռնապետական հիմքերի, այդ դա ավելի է խուճապ առաջացնում, պետք է հստակ զգացողություն լինի, որ կա պետություն, քաղաքացի համագործակցություն։ Այդ մի դեպքը եղել էր Անգլիայից նոր եկած չվերթով, պարտադիր կարանտինայի են մցրել մարդկանց օդանավակայանի մոտակայքում գտնվող տարբեր ժամանակավոր հաստատություններում։ Մի հատ անգլիացի 26 տարեկան երիտասարդ ծլկել էր այդ կարանտինայից, վերցրել էր ինչ-որ տենց բեյսբոլի դուբինկա էր մոտը եղել, սկսել էր այդ բեյսբոլի փայտով ջարդել ինչ-որ մոտակա շրջանում, parking-ը ինչպես է հայերեն, նու ավտոմեքենաները, որ կանգնեցված էին, ինքը սկսել է դրանք այդ ապակիները ջարդել, գորգրալ, հերյուրանքները, չգիտեմ, չէ, կորոնավիրուսի հասցեն, քֆուրներով սկսել դա, արդիկ էլ բան են կանչել, ոստիկանություն են կանչել, եւ որ եկել է ոստիկանությունը, որ սրան ձերբակալի, սա սկսել է թքել ոստիկանների վրա ու ասել, ես կորոնավիրուսով հիվանդում, ես սաղիդ վարակելու եմ, հիմա դե բնականաբար պետք է իրան ձերբակալեն, հավաքեն այդտեղից տանեն, էլի, որտեղ տենց բան չի կարելի անել։ Այսինքն օրենսդրությունը ճիշտ է աշխատում այդ դեպքերում, ոչ թե նպատակն է, դվորում, երբ որ վերցնում են, ասենք, այդ մարդուն այդ բանի համար, ինան հո միանգամից չեն տանում դրան, ես իմ ուշ կարանտինայի են, ինքնամեկուսացման են իրան տենց դնում, ավելի խստացված ռեժիմով մի քիչ, որ մինչև որ հաստատագրվի, ես մարդը ունի այդ հիվանդությունը թե չէ, հետո նոր մտածեն իրան ձերբակալեն, ուր տանեն, հասկանում եք, այդտենց ոչ են բռնելու մարդկանց, բռնեն ինչ որ տեղ դնեն, որտեղ այդ վարակի տարածման վտանգը ավելի մեծ ու սպառնալի լինի։ Այնպես որ շատ հետաքրքիր կլիներ տեսնել ավելի ճիշտ համագործակցություն, ինչը մեր իշխանությունների կողմից տվյալ պահին չկա, ավելի շատ քաղաքացիական պաշտպանության հիմունքներով այս ամեն ինչը իրականացնելիս, ես անընդհատ հայկական Facebook-ը որ բացում եմ, կոնտրաստը շատ մեծ է, էլի, հայկական Facebook-ը բացում ես, կառավարական տարբեր գործիչներ, դրոշների, չգիտեմ ինչերի, ֆոնի վրա նստած, ինչ-որ sense խոսում են, իրանք էս են անելու, այն են անելու բան, հենց դա է խուճապ տարածում, հասկանում եք, իսկ հունական տիրույթում պարզապես ասենք ինչ-որ ինտերվյու է, ինչ-որ չգիտեմ, տենց քաղաքացիական պաշտպանության հետ հանձնաժողովի աշխատողի կողմից, գիտեք ինչ-որ պարկում կանգնած, ինչ-որ կամ այդ նույն ասենք թող լինի կառավարական հիմնարկում, առանց տենց պարտավորեցնողը, դիմենք ենք պետություն, բան, հեսա ձեր սաղիտ, էլի, ես գտնում եմ, որ այդ տխմար, այդ աֆիցիոզը ավելորդ, որ գալիս է Նիկոլի Պարտադրանքից, որ նույնիսկ կորոնավիրուսը պետք է տեղավորվի իր իրականության հետ կապ չունեցող ինչ-որ հեղափոխության տրամաբանության շրջանակներում, դա է կատարվում, դա է սխալը, որ նույնիսկ այս պայմաններում ինքը ուզում է ինչ-որ տենց ռեյտինգային խաղեր խաղա, օգտագործելով համավարակի այս իրավիճակը, որը ամենևին էլ ոչ վստահություն է ներշնչում, ոչ էլ ստեղծում է հասարակություն, պետություն համագործակցության ինչ-որ շունչ կամ մթնոլորտ։
չգիտեմ, եթե կան ինչ-որ այսպիսի մարդիկ, ովքեր կարող են նման առաջարկ անել, որ անպայման այդ SMS-ի ծառայությունը լինի պետական, մարդիկ ոչ թե պարտավորված զգան, որ իրենք 100%-ով զեկուցում են ուր գնաց, ինչ արեց, պասպորտի թիվ, եսիմինչ, այլ որ պարզապես դա կատարվում է առողջապահական նկարտումներով, բարակի տարածման ռիթմը մոնիտորինգի մեջ պահելու համար։ Հիմա եթե իմ շրջանում, օրինակ այս տարածքում հանկարծ լինի նման վարակի տարածման ռիթմի բարձրացում, ինձ ուրեմն SMS կգրենք, ասեն զգուշ եղեք, որովհետև այս թաղամասերում ինչ որ ցած բան է նկատվել, եւ այլն, առաջին իսկ նշանների դեպքում դիմեք այս, չգիտեմ, տեղական կետ բուժօգնության, հա, այդ նպատակով է կատարվում։ Ոչ մեկ իր ներկայությամբ ոչ մեկի չի ճնշում, այսինքն ոչ քաղաքացիներն են մի կողմից այդպես խոճապի են գնում, այս պետությունը մեզ այս անում, այն անում, չգիտեմ, ցած բաներ չի էլի, ոչ էլ պետությունն է մյուս կողմից պարտադրում իր ներկայությունը, որ հələ որ չլսի, սեք մենք դեռ չասվալտին ենք փռել, ծրագրերը կտրելու ենք, այս անենք, այն անենք, այնտենց բան չկա։ Հիմա անդրադառնամ լիքը մարդիկ, որ ինձ գրել եք տարբեր նյութեր, կորոնավիրուսը դա համաշխարային էլիտան մեզ ուզում ա դնի փականքի տակ, մեզ ուզում են չիպավորեն, մեզ չգիտեմ, այս են ուզում անեն, այն են ուզում անեն, մի քիչ այդ բաները մի տարածեք, որովհետև մարդիկ հասարակությունները քնած չեն, անուշ չեն, անզոր չեն, այստեղ հասարակական կազմակերպությունների մոնիտորինգը շատ ուժեղ գետնի վրա է գտնվում կազմակերպած ձևով։ Միշտ է եղել, որ կորպորացիաները օգտագործել են այս կամ այն համավարակի կամ չգիտեմ ինչի պայմանները, որպեսզի իրենց այդ վակցինան կամ ինչ-որ դեղորայքները, հա, իրենք հրեն շուկայում անպայման դա վաճառք իրականացնեն, այդ երևույթը միշտ կա։ Բայց ներկա պայմաններում տվյալ համաճարակի մասին խոսում են այն առումով, որ իր տարածման ռեյտինգն է բարձր, այսինքն ինքը կատակ բան չի, օրինակ ես ունեմ կիպրացի շատ լավ ընկեր, լուրջ մարդ է, նախկինում ԱՄՆ-ում Կիպրոսի դեսպանն է եղել, ինքը այսօր շատ տխուր ստատուս էր գրել, որ իր ընկերը 58 տարեկան օթաչու մասնագետ, շատ առողջ, երբեք ոչ մի առողջական խնդիրներ չունեցած մեկը, այս վարակի պատճառով 3 մահացել է, այսինքն մի գրեք էլի, որ կեղծում են, որ չկան տենց հիվանդներ, չկան մահեր, սուտ է, թող մեկը, չգիտեմ, ինտերվյու վերցնի, էսանի, ենանի, այդպես չի, մի քիչ կա որոշակի կոնսպիրոլոգիչիսկի հատված այստեղ, բայց ես դա նկարագրում եմ, որ ցանկացած սիտուացիա, ցանկացած գեոքաղաքական ուժային կենտրոն փորձելու է օգտագործել իր շահերի համար, թե ներքաղաքական առումով, թե արտաքաղաքական առումով, ու իսկապես պետք է լինենք լավ ուշիմ գիտակցող դիտորդներ, որպեսի հասկանանք այդ օգտագործման գործընթացում տվյալ ուժը ինչպիսի ստրատեգիա ինքը ընդունեց, որովհետև այս համաճարակը փաստորեն շատ ուժգին ձևով հարված է հասցնում գլոբալ տնտեսական գործընթացների, ստիպում է վերագնահատել որոշակի գործարքային պայմաններ, ու դեռևս շատ հեղեղուկ է իրավիճակը, որ մենք ամբողջովին այսպես հաստատագրված ձևով եզրակացություններ անենք, ասենք, հա, տեսեք, մեզ չիպիզացնում են, թղթադրամը շրջանառությունից հանում են, որ մենք բոլորս միայն էլեկտրոնային գործարքներով աշխատենք, բան ոչ, այստեղ օրինակ հին թղթադրամները շրջանառությունից հանելու եւ նորերով փոխանակելու գործընթացը վաղուց է սկսվել, բանկերում հիմնականում, երբ որ դու ուզում ես բանկոմատից գումար վերցնել, նոր թղթադրամներ են դուրս գալիս, դեռևս վաղուց է այսպես եղել, այսինքն այդ հիգիենայի պայմաններից ելնելով այստեղ եւ թղթադրամն է օգտագործվում, եւ քարտերն են օգտագործում, եւ հատուկ հայտարություններ կա մետաղադրամների համար, որ եթե այդ վիրուսից ինչ որ բացիլներ ընկել են մետաղադրամի վրա, ապա ավելի երկար ժամանակ է պահանջվում այդ մետաղադրամից այդ, չգիտեմ, սիմպտոմները հանելու համար, ինձ որ եթե պետք է անընդհատ պրտես այդ գումարները, որոնցով դու ինչ որ գործարք ես արել, ճիշտ է, որ ավելի հեշտ է ինչ որ եթե քարտիչկա ունես, քարտիչկայով արա, ամեն մեկը իր ինքնագիտակցության շրջանակներում ոնց ուզում է թող ցուցաբերի, բայց առհասարակ չկա այդ երևույթը, որ մենք բոլորի ստիպում են, որ մենք անպայման անցնենք էլեկտրոնայինի, իրանք մեզ սենց հեսա բան են անելու, չգիտեմ, այնտեղ կառավարելու են, նո, ուղղակի բնական է, որ այդ տրանսնացիոնալ կորպորացիաները այդ սիտուացիայում
իրանք հսկայական շահույթ, հսկայական եկամուտ ստեղծելու որոշակիորեն աջակցություն ունեն, այդ եթե հրեշի բնույթն է դա։ Միշտ է այդպես եղել։ Մի տարածեք, ինձ էլ տենց վիդեոներ են ուղարկում, հեսա մեզ այս են անելու, հեսա մեզ ընդեղ հատ հատկապես ռուսական տիրույթում Գալինա Ցարյովա կա, որը անեց բաներից, անեց բոբոները սարքում, ընդեղ Վատիկանը հեսա գալու է սախիս այս անի, չգիտեմ, ընդեղ Սատանեն հելնելու է սախիս ուտի, ոբշմ սախս տեղափոխվենք Սիբիրի տայգաներում, ընդեղ հող առնենք, ընգնենք այդ քնջերի մեջ, ապրենք, խոտեր ծամենք, չգիտեմ, ինչ ուտենք, պետք է ծայրահեղությունները, էլի, ամեն ինչ պետք է իր ջապի մեջ մի քիչ հասկանանք ինչ է կատարվում, մեծ տերությունները մեծ խաղի մեջ են, ես այդ խաղի վերաբերյալ շարունակում եմ իմ ուսումնասիրությունները, դրանցով մեծ հաճիքով կկիսվեմ, ինչպես որ մի քանի օր առաջ կիսվեցի, պատերազմները մնում են պատերազմ, օրինակ պայմաններում, Ամերիկայի Միացյալ Նահանգները և Էմիրատները, երկուսն էլ կորոնավիրուսից այսպես ազդված երկրներ, Միացյալ զորավարժություններ են անցկացրել, զորավարժությունների սցենարը Իրանի դեմ հարձակման դեպքում ինչպիսի տակտիկական ուրեմն որոշումներ պետք է կայացնեն այդ երկու կողմերը։ Այսինքն կյանքը շարունակվում է պանդեմիայի պայմաններում, պանդեմիան ինքը ֆեյք չի, ինքը եսիմինչ չի, այդ մարդիկ, այդ բժիշկները, բաները, հսկայական բանակը, որ աշխատում է, դա ֆեյք չի, ժողովուրդ ջան։ Ոչ խուճապն է ճիշտ, ոչ էլ ասել է, որ առհասարակ չկա։ Պարզապես փոխադարձ հարգանքի, փոխադարձ մեկը մյուսի առողջության հանդեպ պետք է հարգանք ունենալ մեր շրջապատում ապրող ավելի թիրախային խմբերի առումով, տեր կանգնենք իրանց, և առավել ևս երկրորդ նպատակը ոչ միայն իրանց տեր կանգնելու առումով, այլ որ ռիթմը տարածման ամբողջովին կասեցվի։ Ինչի հիվանդանոցները լցեն, իրանք ոչ թե ասում են մենք չենք կարա այս գրիպից բուժենք, այս չգիտեմ ինչ, բայց քանի որ իրա ռիթմը տարածման շատ ավելի շատ է, ասում են ինչի կանք այն սիտուացիայի, երբ որ այնքան հիվանդներ են ընդունվում հիվանդանոցներում, որ պետքա կոյկաները միջանցքներում շարվեն, ինչ է եղել է Իտալիայում, ու բուժմիջոցների սուղ պակաս և այլ և, ինչի գնանք այդ ռիսկին, վսյո, այսքանը։ Առողջ եղեք, առողջ կերեք, ոչ պանիկայի մեջ ընկեց, ոչ մի բանի մեջ, ձուկ կերեք, ույների պես, այսպես մաշտ պտեյթոզա, կարտոֆիլի պյուրեյով և հալվայով, առողջ եղեք, այսքանը, ես դեզ շատ շնորհակալ եմ երեկվա լայվերս լսելու, այսօր էլ հետևելու համար, շատ եմ խնդրում, այդ լայվերը դիտեք, տարածեք, որ Նիկոլը ոչ թե տեսնի կատաղի, մենք բոլորս պարտական ենք Նիկոլին խոսքի ազատության իրավունքի դաս տալու։ Ինքը պետք է հասկանա, որ խոսքի ազատությունը անպեկանելի է, որ գոյություն ունի հավասարակշռված համակարգ հասարակության և պետության միջև որոշակի հարաբերություններ հաստատելու գործընթացում, որ բռնապետությունը ոչ մի դեպքում պոպուլիզմի սկեմով չի թույլատրվելու Հայաստանում։ Այսքան բան, ոչ հեղափոխական տենդենսներ, ոչ հելնենք սաղին ջարդեն խփենք, ովժեմ, ատենց, լավ եղեք, ես ես շատ եմ սիրում, մի հատ էր սենց ֆռսնեմ եկեղեցին նայենք, մի հատ սենց օրհնենք մեր Հունաստանը, շնորհավորենք մեր Հունաստանին, այս սենց սիրում, միշտ է այս օրը սենց երկինք լինում, բայց այդ ինքը շատ սիրուն է, տենց էլի, այս է մեր թաղամասը, վսյո, աչիկներ, հաջողություն, բայց։